Ծափաթաղում անհետ կորած և յոթօրյա որոնումներից հետո սպանված հայտնաբերված 3-ամյա Տիգրանի մարմինն առավոտյան բերել են Ծափաթաղի իրենց տուն։ Տիգրան Օգանեսովին հուղարկավորել են։ Փոքրիկի հուղարկավորությունից հետո գումարվելու է հանձնաժողովի նիստ, որի ընթացքում քննարկվելու է Տիգրանի ծնողներին ծնողական իրավունքներից զրկելու և ընտանիքում ապրող մյուս երեխաների ապագայի հարցը։ Բացի 3-ամյա տղայից ընտանիքն ունի ևս երեք երեխա, ըստ համայնքի բնակիչների՝ երեքն էլ առողջական խնդիրներով։ Բացի այդ, տանն ապրում են նաև երեխայի հորաքրոջ երեխաները, դարձյալ առողջական խնդիրներով։ Հանձնաժողովի նիստի ընթացքում երեխաների խնամակալության հարցն է քննարկվելու, ռիսկերի գնահատումից ու մյուս աշխատանքներից հետո պետք է որոշվի, թե մյուս չորս երեխաները որտեղ և ում հետ են շարունակելու ապրել։ Նշենք, որ փոքրիկ Տիգրանն ապրում էր ծնողների, տատուպապի, քույր-եղբայրների և հորաքրոջ վեց հոգուց բաղկացած ընտանիքի հետ։ Փոքրիկը որպես անհետ կորած որոնվում էր հոկտեմբերի 27-ից, նրա մարմինը գյուղի դաշտամիջյան հատվածում հայտնաբերվել էր նոյեմբերի 2-ին։